Փաշինյան Ալիև, ինչ է սպասվում Մոսկվայում։ Ալիք մեդիայում իմ վերջին սյունյակը Մոսկվայում նոյեմբերին սպասվող երկու փաստաթղթերի ստորագրման մասին ավելի քան լայն տարածում ունեցավ, որոշ շրջանակների անգամ նյարդայնացրեց։ Սա զարմանալի է, որ կրկին համոզվում ես, որ մեր ժողովուրդը, մեր մտավորական և քաղաքական վերնախավը այդպես էլ չեն ուզում ընդունել մեզ հետ տեղի ունեցած աղետի տարողությունը, խորքն ու հետևանքները։ Մեր ժողովրդի մի հատված շարունակում է ապրել 2020 թվականի սեպտեմբերի 26-ի Հայաստանում, այն Հայաստանում, որն այլևս գոյություն չունի։ Եվ ինչն է անակնկալը զարմանալին կամ նյարդայնացնողը։ Մենք չգիտենք, որ Մոսկվայի միջնորդությամբ և մասնակցությամբ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի փոխվարչապետերի հանդիպումներ են ընթանում։ Վլադիմիր Պուտինը բանակցում և հեռախոսազրույցներ է ունենում Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հետ։ Մենք չգիտենք, որ այդ բանակցությունների արդյունքում փաստաթղթեր են նախապատրաստվում, և չգիտենք, որ երբ պարտվում ես, այլևս ոչինչ չես որոշում կամ շատ քիչ բան ես որոշում և գլուխդ կախ ստիպված ես լինում համակերպվել հաղթողների պարտադրանքի հետ, ինչպես եղել է մեկ դար առաջ Բաթումում, Ալեքսանդրապոլում և Կարսում։ Հայաստանը և Ադրբեջանը նախապատրաստվում են Մոսկվայում երկու նոր փաստաթուղթ ստորագրելու, որոնք գրեթե ավարտական տեսք են ստացել, եթե վերջին պահին չլինեն ֆորս մաժորային իրավիճակներ։ Դիվանագիտության մեջ կա այսպիսի ձևակերպում, քանի դեռ ամեն ինչը համաձայնեցված չէ, ոչինչ համաձայնեցված չէ։ Դեռ ժամանակ կա փաստաթղթերը վերջնական տեսքի բերելու և կարող է ստեղծվել մի իրավիճակ, երբ վերջին պահին կողմից որևէ մեկը, այս դեպքում Հայաստանը, փորձի վիժեցնել գործընթացը։ Ղարաբաղյան հակամարտության պատմության ընթացքում առնվազն նման երկու դեպք հայտնի է։ 2001 թվականին թվում էր կողմերը գնում էին Քիվեստի կամ տարածքների փոխանակման տարբերակը ստորագրելու ԵԱՀԿ Մինսկի խմբի առաջին հերթին ամերիկյան նախաձեռնությամբ, սակայն Հերդար Ալիևը հրաժարվեց պայմանավորվածություններից։ 10 տարի անց 2011 թվականին նրա որդին Իլհամ Ալիևը հրաժարվեց Կազանի փաստաթուղթը ստորագրելուց։ Իր հետևից շրխկացրեց դուրը և վերադարձավ տուն նախապատրաստվելու 2016 թվականի ապրիլյան, ապա 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմներին։ Արցախի կարգավիճակը։ Առաջին փաստաթուղթը, որը բանակցվել է նախորդ ամիսներին, վերաբերում է Հայաստան-Ադրբեջան պետական սահմանների սահմանազատմանը և սահմանագծմանը, որով Երևանն ու Բաքուն ճանաչելու են միմյանց սահմաններն ու տարածքային ամբողջականությունը։ Բանակցային գործընթացում վիճելի կետերը վերաբերել են առաջին Արցախի կարգավիճակին, երկրորդ անկլավներին, երրորդ քարտեզներին, որոնցով իրականացվելու է Հայաստան-Ադրբեջան սահմանագծումը։ Ադրբեջանի, ինչպես նաև Թուրքիայի համար կարգավիճակի հարց չկա, Ղարաբաղյան հակամարտությունը լուծվել է և անցյալում է, լավագույն դեպքում Բաքուն կարող է համաձայնել ինչ-որ մշակութային ինքնակառավարման։ Եթե մինչև 44-օրյա պատերազմը Ադրբեջանը չէր համաձայնում Արցախի Ադրբեջանից դուրս կարգավիճակին, ապա ռազմիդաշտում տարած հաղթանակից և նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո բնական է չի համաձայնի ինքնավարության ամենաբարձր կարգավիճակի հետ, մի բան, որ առաջարկում է 25 տարի շարունակ։ Երևանի և Ստեփանակերտի համար անընդունելի է Արցախ-Ադրբեջանի կազմում ձևակերպել է Հայաստան կողմի կողմերի համար այսօր չարյած փոքրագույնը կարգավիճակի հարցը ապագային թողնել է, և եթե ստորագրվելիք փաստաթղթում Արցախի կարգավիճակի մասին խոսք չլինի, անգամ եթե Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչեն միմյանց սահմանների և տարածքային ամբողջականությունը, և դա հստակ գրվի սևը սպիտակի վրա, դա կարող է համարվել կամ ներկայացվել ձեռքբերում։ Հայկական կողմը փորձելու է հասնել նրան, որ Արցախի կարգավիճակի հարցը թողնի բաց։ Ռուսաստանի համար եւս կարևոր է, որ Արցախի կարգավիճակը լինի անորոշ այն պահին, երբ ամրագրվի կարգավիճակը ռուսական խաղաղապահ եւ կամ ռազմական ներկայությունը կդառնա ավելորդ, ինչին ձգտում են Ադրբեջանն ու Թուրքիան։ Ադրբեջանը համաձայնել է ռուսների ներկայությանը, երբ ռազմիդաշտում ստացել է ոչ միայն 7 շրջանները, այլև Շուշին եւ Հադրութը։ Արևմուտքը, մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող պետություններից Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան, կարևորում են Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Հայաստանում երբ ասվում է կարգավիճակ, անկախ նրանից, թե ով է այդ բառն օգտագործում, դա մեկնաբանում են Արցախի անկախություն։ Իրականում միջդեռ չի եղել և այսօր էլ չկա ազդեցիկ արևմտյան պետություն, որ երբևէ կարգավիճակ ասելով հասկացվել է Արցախի անկախություն։ Արևմուտքին անկասկած մտահոգում է ռուս-թուրքական, եթե կուզեք, Կովկասը հայկական շահերի հաշվին, միմյանց միջև բաժանելու Մոսկվայի և Անկարայի պայմանավորվածությունները։ Մյուս կողմից 44-օրյա պատերազմի ընթացքում արևմուտքը գրեթե ոչինչ չարեց, որ հայկական կողմի պարտությունը նվազ ցավալի լիներ։ Չփորձեց զսպել ՆԱՏՕ-ի իր դաշնակից Թուրքիայի քայլերը, այդ թվում Սիրիայից և Լիբիայից վարձկանների օգտագործումը։ 4 անկլավների և միմյանց վերահսկելի տարածքների հարցում Մոսկվայի միջնորդությամբ Երևանն ու Բաքուն փորձում են փոխադարձ ընդունելի տարբերակներ և ձևակերպումներ գտնել։ Արցվաշենի անկլավը Ադրբեջանի վերահսկողության տակ է 1992 թվականի օգոստոսից, իսկ վերին Ոսկեպարի, Բարխուդարլու, Սոֆուլուի և Տիգրանաշենի անկլավները Հայաստանի վերահսկողության տակ են 1990-91 թվականներից։ Անկասկած, Ռուսաստանի համար ցանկալի անկլավների անվտանգության ապահովության ստացումը, եթե կողմերը պայմանավորվում են վերադառնալ խորհրդային ժամանակների սահմաններին, այսինքն Հայաստանը ստանում է Արցվաշենը, Ադրբեջանը վերին Ոսկեպարը, Սոֆուլո, Բարխուդարլուն և Տիգրանաշենը, սա Հայաստանի շահերին հակասող
փոխանակություն կլինի, քանի որ առաջին Իջևանից Նոյեմբերյան եւ ապա Վրաստան Ռուսաստան անցնելու համար մենք ստիպված կլինենք մի քանի տեղ հատել ադրբեջանական տարածքները, ճիշտ այնպես ինչպես այսօր է Գորիս Կապան ճակատն հատվածում։ Երկրորդ Իջևան Բեռ ճանապարհը Ազատամուտի հատվածում կանցնի ադրբեջանի վերահսկողության տակ, երրորդ Հայաստանից դեպի Սյունիք Արցախ եւ Իրան տանող մայրուղին Տիգրանաշենի հատվածում կանցնի ադրբեջանի վերահսկողության տակ։ Ադրբեջանը մեզ վերադարձնելով Արցախը չի զրկվում որևէ ճանապարհից, չի կորցնում ռազմավարական որևէ տարածք։ Արմեն Գևորգյանի պաշտպանը դատավոր Աննա Դանիբեկյանին ինքնաբացարք հայտնելու մասին միջնորդություն ներկայացրեց։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր Աննա Դանիբեկյանի նախագահությամբ մեկնարկել է ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ ՀՀ նախկին փոխվարչապետ Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Գևորգյանի գործով դատական նիստը։ Արմեն Գևորգյանի պաշտպան Ալեքսանդր Կոչուբայևը, որը պաշտոնապես սույն գործով ներգրավվեց այսօր նախագահող դատավոր Աննա Դանիբեկյանին ինքնաբացարք հայտնելու մասին միջնորդություն ներկայացրեց, կասկածի տակ դնելով դատարանի անաչառությունը։ Միջնորդության հիմքում դրվել է նաև Նարեկ Մանթաշյանի վերաբերյալ Դանիբեկյանի քթի վիրահատության գործը, որի շրջանակներում Դանիբեկյանը ներգրավված է որպես տուժող, իսկ փաստաբանը Կոչուբայևը քթի գործով հարցաքննվել է վկայի կարգավիճակով, բայց կասկածանքի շուրջ։ Բացի այդ, պաշտպանը տեղեկացրեց, որ դատավոր Դանիբեկյանի վարույթում քննվող քրեական գործից մեկով, որով Կոչուբայևը ներգրավված է որպես փաստաբան, դատավորը խոչընդոտներ է առաջացրել իր պաշտպանյալին ՀԿՀ-ում այցելելու համար, ինչպես նաև առանց Կոչուբայևի դատական նիստը իրականացրել, թեև պաշտպանին ասել էին, որ նիստը հետաձգվելու է։ Պաշտպանը նաև մտահոգություն հայտնեց, որ սույն գործով դատավոր Դանիբեկյանը 79 հատորից բաղկացած գործի նյութերին ծանոթանալու համար իրեն և Լուսինե Սահակյանին տվել է 7 օր ժամանակ, ինչը վկայում է իրենց նկատմամբ կողմնակալ վիճակում։ ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները միացան ներկայացված միջնորդությանը։ Պաշտպան Հովանես Խուդոյանը նշեց, որ դատավարության ընթացքում ակնհայտ է եղել դատավորի սուբյեկտիվ վերաբերմունքը Արմեն Գևորգյանի նկատմամբ։ Նրա խոսքով դատավարության մասնակիցները տեսել են դատավորի որոշումներն ու գործողությունները, որոնք ակնհայտորեն սահմանափակել են Գևորգյանի իրավունքները։ Կողմեն էս նախագծին էս կարող եմ նաև բերել նաև ասոցիացիաների կարծիքները եւ այլն։ Ես այդ ամբողջությամբ համաձայն եմ, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատողների իրավունքները եւ պարտականությունները պետք է ավելի լավ պաշտպանվեն։ Այստեղ ես միանշանակ ձեր հետ համաձայն եմ, որովհետեւ ինքս էլ գործարար լինելով գիտեմ, թե ինչպես են նախկին գործարար լինելով գիտեմ, թե ինչպես են բազմաթիվ ընկերություններում վերաբերվում աշխատողների պարտականությունները, եւ այստեղ մենք ունենք մեծ անելիք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Տեսեք, ամեն քայլ, ամեն նախաձեռնություն պետք է նպատակ ունենա։ Դուք այդպես էլ չհիմնավորեցիք ոչ թվով, ոչ մտքով, միայն չինական ասացվածքներով, մենք այդ ասացվածքները չինացիներից շուտ ենք իմացել։ Բայց կարևորը սա է, ամսի 31-1 մարդուն տոնը խլում եք, որովհետև ամսի 2-ին աշխատանքի շտապող մարդը հաստատ ամսի 1-ին ոչ ընկերոջը, ոչ հարազատի, ոչ մյուսի տոնը չի շնորհավորելու։ Այսինքն դուք մարդուն, հայ մարդուն խլում եք այդ եզակի օրերից, միմյանց հետ շփվելու հայկական